Սիրելիս, ես հավատում եմ, որ այսօր ամենամեծ նվերը քո համար։ Մենք այսօր երեխաներին նվեր ենք տալու անպայման, շատ հետաքրքիր նվեր, գեղեցիկ տուփերով, բայց ամենամեծ նվերը քո համար, որ դու գնաս այստեղից, դա լինելու է Հիսուսը։ Դու ստեղից գնալու ես Հիսուսի հետ, իրա հետ, դու ստեղից գնալու ես առանց քո մեղքի բեռի։ Գիտեք, շատերը չեն կարողանում քնեն գիշերը, մեղքի բեռը տանջում է։ Դու այսօր սիրելիս այստեղից գնալու ես առանց այդ մեղքի բեռի ու Հիսուսի հետ, որտեվ դու եկել ես Աստծո տուն, եկեղեցի։ Ամեն։ Ամեն նշանակում է այո, ամեն նշանակում է թող լինի այդպես։ Գիտեք, մենք մեր համար չենք երգում, մենք Հիսուսի համար ենք երգում։ Ստեղ կենտրոնական անձը ես չեմ, Հիսուսն է։ Մի ես եմ սիրելիներս, որպես եկեղեցու քահանա, որպես եկեղեցու հովիվ, բայց այսօր այստեղ կենտրոնական անձնավորությունը, որին ուղղված է մեր բոլոր ծափահարությունը, մեր բոլոր փառքերը, մեր բոլոր պատիվը, մեր բոլոր ուշադրությունը, իր անունը Հիսուս է։ Եկեք իրար հետ այդ անունը ասենք։ Իր անունը ի՞նչ է։ Հիսուս։ Չէ, ոնց որ կաթոլիկ եկեղեցում լինենք։ Մի հատ նորից ավետարանական եկեղեցում ենք մենք։ Իր անունը ի՞նչ է։ Հիսուս։ Հիմա եկեք կյանքի խոսքի պես։ Իր անունը ի՞նչ է։ Հիսուս։ Ամեն։ Ու ողջ փառքը, ամենաբարձր երեխեքն են ասում, գիտեք, ողջ պատիվը մեր Հիսուսինն է։ Կարճ միտեղ եմ կարդալու, ինձ 5 րոպե ժամանակ են տվել, արդեն 2 րոպեն անցավ, թե 4-ը անցավ, ստեղից ցույց են տալու։ Հետո մենք ունենալու ենք շատ լավ ստվերային թատրոն, հա, մենք նպատակով ենք այսպես փակել սիրելիներս, եթե դու ուրիշ կիրակի գաս, սենց չի եկեղեցին, լուսավոր է, բայց այսօր սենց փակել ենք, որպեսզի ստվերային թատրոնը մեր լինի։ Քանի րոպե ունեմ, Արևիկ ջան։ Մենք պատրաստ ենք։ Կարճ ուզում եմ խոսքի, 2 րոպե։ Ու հետո մեր պատանիները կանեն, մենք էլ չգիտենք ինչ են անելու, կանեն, մենք էլ ձեր հետ կզարմանանք։ Հովհաննեսի ավետարանի առաջի գլխից եմ ուզում կարդալ։ Խնդրում եմ ձեր ուշադրությունը, երեխեք, մեծեր, խնդրում եմ ձեր ուշադրությունը, Աստծո խոսք եմ կարդում։ Հովհաննես 1:11, Տեր Հիսուսի մասին է, Հիսուսի ծնունդի մասին է։ Հիսուսը ծնվեց եւ իրենների մոտ եկավ, հրյաների մասին է խոսքը, բայց յուրայինները նրան չընդունեցին, բայց ովքեր ընդունեցին նրան, նրանք Աստծո որդիներ դառնալու զորություն ստացան, նրանց, որ կհավատան իր անվանը։ Աստծո խոսքը ասում է, որ ամեն մեկը Աստծո որդի չի, բոլոր մարդիկ Աստծո արարածն են, Աստծո ստեղծվածն են, բայց եղան մարդիկ, ովքեր ընդունեցին Հիսուսին ու իրանք զորություն ու իշխանություն ստացան Աստծո որդիներ դառնալու։ Այսօր մենք բոլորով իրար հետ աղոթք ենք անելու։ Ու դու ունենալու ես հնարավորություն դառնալ Աստծո որդի։ Դու ունենալու ես հնարավորություն Հիսուսին Տեր ընդունելու։ Ու տեսեք ինչ ասում Աստծո խոսքը։ Ասում է նրանք արյունից եւ մարմնի կամքից չեն ծնվել, այլ Աստծուց։ Մենք ծնվում ենք մեր հորից ու մորից, ամեն, բոլորս ծնվել ենք արդեն, բայց Աստծո խոսքը ասում է, որ կա մի ծնունդ նույնպես, Աստված ուզում է, որ դու ծնվես իրենից, վերստին ծնվես, Աստված ուզում է, որ դու դառնաս իր զավակը սիրելիս, ես չգիտեմ ամեն մեկը ինչ խնդիրներից եք եկել, ինչ մտքերով եք եկել, ինչ որ մեկը սուք ունի, մեր բոլոր ազգը սուք ունի, մենք ինքներս եկեղեցում անհետ կորած ունենք, մահացած զինվոր ունենք, հերոսացած եկեղեցուց։ Ես ինքս գնացել եմ պատերազմ, կռվել եմ, Լաչինում նոր եկել եմ, ինչ որ մեկը սուք ունի, ինչ որ մեկը խնդիր ունի, ինչ որ մեկը հիվանդություն ունի, ինչ որ մեկը պրոբլեմ ունի տանը։ Այսօր Տեր Հիսուս Քրիստոսին ընդունելով քո կյանքը արմատական կփոխվի սիրելիս։ Բայց մենք վերջում ենք աղոթք անելու։ Հիմա կնայենք թատրոն, կնայենք հետաքրքիր, հա, ներկայացում, որ մեր պատանիները պատրաստել են ու վերջում մենք իրար հետ աղոթք անենք։ Ամեն։ Մենք սովորեցինք, ամեն նշանակում է այո։ Ամեն։ Ամեն։ Երեխեք ջան, եկեք։
Մենք կարող ենք սկսել առաջին հարցը արդյոք հնարավոր է քրիստոնյա ծնվել։ Սիրելիներս, հիմնականում մեր եկեղեցում ծառայությունները, պաշտամունքները անցնում է այսպես, որ այսօր բացառություն է, լինում է փառաբանություն ու լինում է խոսք։ Այսօր արել ենք բացառություն, մեր պատանները որոշեցին մեր հետ հարցազրույց անեն, հարց ու պատասխան լինի, այնպես որ ես հավատում եմ, որ ամեն պատասխան նաև քո համար ինչ որ հարցի պատասխան կլինի։ Լավ։ Արդյոք հնարավոր է քրիստոնյա ծնվել, թե քրիստոնյա դառնում են, եթե դառնում են, ապա ինչպես։ Դժվար հարցերին պատասխանում է իմ կինը։ Իհարկե մենք սովոր ենք մտածել, որ եթե ծնվում ենք քրիստոնյա երկրում, ապա մեխանիկորեն ծնվում ենք որպես քրիստոնյա, բայց իրականում դա այդպես չէ, որովհետև քրիստոնյա մենք դառնում ենք մեր սեփական ընտրությամբ, երբ ընտրություն ենք կատարում, հետևել Քրիստոսին, երբ հավատում ենք Քրիստոսին, նրա կատարած գործին եւ ընտրություն ենք կատարում դառնալ Քրիստոսի հետևորդ, նրա աշակերտը։ Այդ իսկ պատճառով հնարավոր չէ մեխանիկորեն ծնվել որպես քրիստոնյա։ Իհարկե, եթե ծնվում ենք քրիստոնյա ընտանիքում, բնականաբար ավելի մեծ հնարավորություն ունենք փոքրուց մեր մեջ հավատք է ծնվում, հա, մեր ծնողների պատճառով, ավելի մեծ հնարավորություն ունենք ճիշտ ընտրություն կատարելու մեր կյանքում, բայց միևնույն է այդ ընտրության պահը մեզ մոտ գալու է, երբ չափահաս հասուն տարիքում մենք որոշում կկայացնենք կամ չենք կայացնի հետևել Քրիստոսին։ Այնպես որ իհարկե ոչ, քրիստոնյա չեն ծնվում, քրիստոնյա դառնում են եւ անձնական որոշման պատճառով։ Իսկ ինչ կարիք կար, որ Հիսուսը ծնվեր երկրում, այն էլ մարդու որդի, մարդու մարմնով։ Այս հարցին նույնպես կպատասխանեք։ Չէ, կատակ եմ անում, ես կպատասխանեմ։ Տեսեք, ինչի Քրիստոս ծնվեց։ Մենք բոլորս տոնում ենք, հա, Սուրբ Ծնունդը, մենք բոլորս նշում ենք, բայց եկեք հասկանանք, ինչի էր պետք, որ Քրիստոսը ծնվեր։ Ինչի պիտի Աստված մարդ դառնար։ Նայեք, կամ մի թյուր կամ սխալ մտածելակերպ մարդիկ այսպես են մտածում։ Եթե ես մահանամ ու մահվանից առաջ իմ բարի գործերը լինեն ավելի շատ, քան թե իմ չար գործերը, այսինքն ես ապրեմ բարի, ես կփրկվեմ։ Երբ որ կշերքի նժարին դնեն իմ բարի գործերը, լինի ավելի ծանր, քան թե չար գործերը, Աստված կասի՝ «Վայ, ապրես, բալես, դու ավելի բարի մարդ ես, դու փրկվեցիր»։ Սա սխալ մտածելակերպ է, այսպիսի բան չի լինելու, սիրելիներս։ Մենք երբեք չենք փրկվելու մեր գործերով։ Մարդը ինքն իրեն չի կարող փրկի, չի կարողացել։ Ու եթե մարդը ինքն իրեն կարողանար փրկել, Քրիստոս չէր գա։ Աստված մարդ չէր դառնա։ Տեսեք ինչ եղավ։ Աստված ստեղծեց մարդուն Ադամին, ու Ադամը մեղք գործեց։ Մեղք գործելով հանդերձ ինքը այն ամեն իշխանությունը տվեց սատանային։ Ու քանի որ մարդն էր մեղք գործել, պիտի մարդն էլ վճարեր մեղքի գինը։ Աստծո խոսքը ասում է, որ մեղքի վարձքը մահ է։ Ու բոլոր մարդիկ Ադամի գործած մեղքից հետո ավտոմատ ծնվում են մեղքով, ավտոմատ ծնվում են մեղավոր էությամբ։ Ինչ էր պետք, որպեսզի մարդ էս մեղքի հարցը լուծի։ Մարդը մեղք գործեց, մարդն էլ պիտի մեղքի հարցը լուծեր։ Աստված որպես Աստված չէր կարող մարդու փոխարեն մեղքի հարցը լուծել։ Պատկերացրեք սենց, երբ որ ինչ-որ մեկը դա արդար չէր լինի, դատարանում ինչ-որ մեկը մեղադրվում է, օրինակ, Արևիկը մեղավոր է, Վահեն դատավոր է, Վահեն մեղադրում է Արևիկին, Արևիկը մեղավոր է, որպեսզի Արևիկը արդարանա, պետք է մարդ գա ու իր հանցանքը վերցնի իր վրա, չէ, ասի ես եմ մեղք գործել։ Մենք չենք կարող մի հատ շուն բերել, ասել հա, այս շանը դատեք, Արևիկը թող արդարանա, կամ անասուն բերել, կամ ուրիշ բան, այսինքն Արևիկի փոխարեն կարագա իր եղբայրը Վարդանը ասի ես եմ այդ սխալը գործել, ես եմ այդ հանցանքը գործել, Արևիկին բաց թողեն, Վարդանին դատեն։ Հիմա տեսեք ինչ եղավ, քանի որ մարդն էր մեղք գործել ու բոլոր մարդիկ ծնվում էին արդեն իսկ մեղավոր էությամբ, Աստված պիտի մարդ դառնար,
որպեսզի այդ մեղքի հարցը վճարեր։ Մարդը մեղ գործեց, մարդն էլ լուծեց մեղքի հարցը։ Քրիստոս դառավ մարդ, ծնվեց մարդու մարմնի մեջ, աստվածային ողջ էությունը բնակվեց մարդու մի փոքր բալիկի մարմնի մեջ։ Քրիստոսը որպես մարդ վճարեց մեղքի գինը, խաչվեց, խաչի վրա ինքը այդ ամբողջ մեղքը, քո մեղքը Քրիստոս վերցրել է իր վրա։ Քո անցյալ մեղքերը Քրիստոս վերցրել է իր վրա։ Քո այսօրվա մեղքերը Քրիստոս վերցրել է իր վրա։ Քո վաղվա դեռ որ պիտի գործես այդ մեղքերը Քրիստոս վերցրել է իր վրա։ Ողջ մարդկության մեղքը Քրիստոս վերցրեց իր վրա, խաչի վրա։ Մահացավ, քանի որ ինքը մեղք չուներ, այլ քո մեղքն էր վերցրել, ինքը հարություն առավ։ Պատճառը, որ Քրիստոս ծնվեց մարդու մարմնով, սա քո մեղքն էր ու իմ մեղքն էր։ Ինքը ծնվեց, որպեսզի մեր մեղքի հարցը լուծի։ Ինչպես ենք մենք ընդունում Քրիստոսի կատարած գործը, հավատքով ու աղոթքով, մենք սրան կանդրադառնանք։ Ինչ է նշանակում հավատալ Հիսուսին։ Միլենը կարճ է պատասխանում, թե ինքը պատասխանը։ Չէ, իրականում նախորդ հարցին կարճ պատասխանել չէր լինի, որովհետև դրանում է կայանում ավետարանի ամբողջ իմաստը, ինչու Քրիստոսը պետք է ծնվեր եւ ինչ արեց Քրիստոսը։ Իսկ ինչ է նշանակում հավատալ Քրիստոսին, նշանակում է հավատալ այն ամենին, ինչ Աստծո խոսքում գրված է Քրիստոսի մասին։ Գիտեք, հայ ժողովուրդը, կոչվելով քրիստոնյա ազգ, բոլորն էլ հավատում են Քրիստոսի գոյությանը համենայն դեպս կամ Աստծո գոյությանը, բայց հավատալ Քրիստոսին չի նշանակում միայն հավատալ, որ Հիսուս Քրիստոսը եղել է կամ կա։ Հավատալ Քրիստոսին նշանակում է հավատալ նրա կատարած գործին եւ թե ինչ է դրա արդյունքում տեղի ունեցել մեր կյանքում։ Սա է նշանակում հավատալ Քրիստոսին։ Սա շատ պարզ է։ Ինչ որ մեկին հարցում են, ես օրինակ բան եմ ասում եմ, հեսա երբ որ այս ծառայությունը վերջանա, բոլոր երեխեքը թող գնան հետևի սենյակ, մենք իրանց համար տուփեր ունենք, նվերներ։ Հավատում եք ինձ։ Բոլորը ասում են հա։ Այսինքն դուք հավատում եք ինձ, որ ես կամ, թե հավատում եք իմ խոսքերին։ Դուք հավատում եք իմ խոսքերին։ Երբ որ ճանաչում եք, որ ես այս մարդուց սուտ բան չեմ տեսել, ես հավատում եմ, չէ՞։ Դուք հավատում եք։ Ինչ է նշանակում հավատալ Աստծուն կամ հավատալ Հիսուսին։ Հավատալ իր խոսքերին։ Հավատալ Աստծո խոսքին, այն ինչ որ գրված է խոսքում։ Իսկ ինչ է գրված խոսքում, որ Հիսուսը մեզ փրկագնեց։ Ինչ է գրված խոսքում, որ ամեն նրան ընդունողը դարձավ Աստծո զավակ։ Ինչ է գրված խոսքում, որ նա խաչվեց մեր փոխարեն ու մեր համար։ Էլ ինչ է գրված խոսքում, որ երբ որ մենք ընդունում ենք իր կատարած գործը աղոթքով, մենք արդարանում ենք, մենք փրկվում ենք, մենք սրբվում ենք։ Գիտեք, շատերի համար նայում եմ մեր բառերով ասած թարլան տղամարդիկ պատի տակ կանգնած են մնացել, որ երեխեքը նստեն։ Շատերի համար ամոթ չի ծխելը, ամոթ չի խմելը, ամոթ չի հայհոյելը, ամոթ չի մեղքը, ամոթը իրան փառաբանելը։ Ես կարծում եմ մենք վերջում նույնպես մի երգ կվերցնենք, որպեսզի փառաբանենք Աստծուն, չհամաչես։ Երբ որ դու սկսես երգել Աստծուն, փառաբանել, Տերը ինչ որ բաներ կոտրելու է քո մեջ։ Ու ես գիտեմ, որ այսօր եթե 100%-ը չի, ապա 99%-ը ստեղից գնալու են առանց մեղքի ու Հիսուսի հետ։ Այ հիմի լավ ժամանակ է ասել ամեն։ Ամեն։ Որովհետև եթե Հիսուսի հետ ենք, ուրեմն առանց մեղքի ենք, որտեղ Հիսուսը մեր մեղքը վերցրեց։ Բոլորս գիտենք, որ այսօր Սուրբ Ծնունդ է եւ Հիսուսը ծնվեց։ Այնպես չի, որ ամեն մեկից ծնունդով աշխարհում ինչ որ բան է փոխվում, բայց Հիսուսի ծնունդով ինչ փոխվեց աշխարհում։ Ով է պատասխանում այս հարցին։ Ես։ Ինձ եք նայում, դրա համար եմ ասում։ Միլերը որ պատասխանում է, մեկը վերջում ես էլի խոսում եմ, թե ինքը բա։ Ուրեմն ես կպատասխանեմ։ Ինչ փոխվեց աշխարհում Հիսուս Քրիստոսի ծննդյան արդյունքում, հա։ Ամեն բան փոխվեց, ամեն բան։ Աշխարհը ստացավ փրկվելու հնարավորություն։ Յուրաքանչյուր մարդ, ով ընդունի Քրիստոսին, ունի հնարավորություն լինելու փրկված իր մեղքից, փրկված այն պատիժից, որը
ըստ Աստծո խոսքի յուրաքանչյուր մեղք ունի իր պատիժը եւ մեղքի վարձքը մահ է, այդպես է գրված։ Ունի հավիտենական կյանք։ Հիսուս Քրիստոսի ծննդյան, մահվան եւ հարության պատճառով մենք ունենք նոր հնարավորություն ապրելու այս երկրի վրա որպես Աստծո զավակներ եւ դա մեծ առավելություն է, դա մեծ արտոնություն է, որ մենք կարող ենք ընդունել։ Այո։ Հասկանալով, հավատալով Քրիստոսի ծնունդին, Քրիստոսի կատարած գործին, նրա էությանը։ Այնպես որ շատ բան փոխվեց ու ամեն բան փոխվեց ամբողջ աշխարհում, հատկապես նրանց համար, ովքեր կընդունեն Քրիստոսին։ Նրանց համար, ովքեր չեն ընդունի Քրիստոսին, ոչինչ էլ չփոխվեց։ Բայց նրանք, ովքեր գրված էր, չէ՞, նոր կարդաց խոսքը, նրանք, ովքեր հավատացին նրա անվանը, նրանց իշխանություն տրվեց Աստծո որդիներ դառնալու։ Իսկ սա մեծ փոփոխություն է յուրաքանչյուր մարդու կյանքում։ Մենք ծնվում ենք որպես մարդու որդի, բայց ունենք հնարավորություն դառնալու Աստծո որդի։ Իսկ սա շատ մեծ փոփոխություն է, շատ մեծ։ Վերջի վերջո սիրելիներս, Քրիստոսը պատմության կենտրոնական անձն է։ Չի եղել մեկ ուրիշ մեկը, որով սկսի ու ավարտվի։ Մենք ասում ենք Քրիստոսից առաջ, Քրիստոսից հետո, չէ՞։ Ինչ ենք մենք նշում Քրիստոսի ծնունդը, ժամանակները հաշվում են Քրիստոսից առաջ, մեր թվարկությունից առաջ։ Էսի կոմունիզմն է մտցրել, հիշեք։ Քրիստոսի անունը կոմունիստները ամեն ինչ արել են, որ հանեն։ Մենք ասում ենք Քրիստոսից առաջ, Քրիստոսից հետո։ Ինքը պատմության կենտրոնական անձնավորությունն է։ Ու շատ բան փոխվեց Քրիստոսի ծնունդով։ Մեղքի հարցը լուծեց Քրիստոսը։ Մարդու փրկության հարցը լուծեց։ Ու այսօր դու ընդունելու ես Տիրոջը ու քո կյանքում նույնպես լուծվելու է մեղքի հարցը ու փրկության հարցը։ Ամեն։ Իսկ ինչ փոխվեց ամեն մեկիս կյանքում անհատապես։ Ամեն մեկի։ Մենք այդ հարցին արդեն պատասխանել։ Իսկ ինչպես կմեկնաբանեք հետևյալ խոսքը Մատթեոս 1:23 Ահա կույսը կհղիանա եւ որդի կծնի եւ նրան կկոչեն Էմանուել, որը նշանակում է Աստված մեզ հետ։ Էմանուել հենց նշանակում է մարդ է նշանակում էլ Աստված, այսինքն մարդ գումարած Աստված, հա, սենց հա, Աստված մեզ հետ է թարգմանվում իհարկե, բայց բառացիորեն մարդ եւ Աստված միացավ իրար, հա։ Երբ որ Քրիստոս ծնվեց, Աստված որոշեց բնակվել մեզ հետ։ Բայց իհարկե դրանով չսահմանափակվեց Աստված։ Հիմա որ հաջորդ հարցը ասեք, արդեն շարունակություն։ Տեսեք, սիրելիներս, երբևիցե Աստված չէր բնակվել մարդու մարմնի մեջ։ Այսպիսի բան չէր եղել երբևիցե։ Առաջի անգամ, որ Աստված բնակվեց մարդու մարմնի մեջ, սա Քրիստոսով է։ Կույս Մարիամից ծնվեց Քրիստոսը, չէ, մարդու մարմնի մեջ, ու Սուրբ Հոգին եկավ, Սուրբ Հոգուց ծնվեց, այսինքն Աստված, Աստվածության երրորդ անձը, որ ասում ենք Աստված նկատի ունենք Հորը, Որդուն, Սուրբ Հոգուն, Սուրբ երրորդությունը։ Բոլոր ուղղափառ եկեղեցիները, կաթոլիկ, ուղղափառ, առաքելական եւ մեր ավետարանական ընտանիքի եկեղեցիները մենք հավատում ենք Սուրբ երրորդությանը։ Այսինքն որ ասում ենք Աստված, մենք նկատի ունենք Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն։ Աստվածության երրորդ անձը Սուրբ Հոգին մտավ մարդու մարմնի մեջ։ Քրիստոս ծնվեց մարդկային մարմնով, բայց Սուրբ Հոգուն կրելով իր մեջ։ Առաջի դեպքը, որ Աստված բնակվեց մարդու մարմնի մեջ, սա Քրիստոսի ծնունդով էր։ Ու հետո ինչ կատարվեց, սրանով Աստված չուզեց սահմանափակվի, այլ ուզեց Միքայել նույնպես առաջ գնա։ Ինչ լավ հարցը տվեք, ես գիտեմ այդ ինչ հարցը։ Եկեք մի տվեք այդ հարցը, ես այդ հարցին պատասխանեմ։ Հարցը սրանում պիտի կանար։ Բա ինչպես, բա ոնց է լինում, որ Աստված մեր մեջ է բնակվում։ Տեսեք։ Այդպես չէր հարցը, ես ձևակերպեցի հարցը։ Հիմա տեսեք ինչ է կատարվում։ Աստված
Կողոսացիների թղթում Պողոս առաքյալը Կողոսացիների երկրորդ գլխում ասում է, որ աստվածության ողջ լիությունը բնակվում է Քրիստոսի մեջ։ Այսինքն Աստված ինքը իրան դրեց Քրիստոսի մեջ։ Քրիստոսի մարմնի մեջ բնակվեց աստվածության ողջ լիությունը։ Հիմա ինչ Աստված ուզեց մի քայլ նույնպես առաջ գնա։ Երբ որ Քրիստոսը մահացավ, երբ որ Քրիստոսը հարություն առավ, ինքը ասեց ես կգամ ու կբնակվեմ ձեր մեջ։ Սա մի կողմից կարծես թե մարդկային մտքի համար բան է, անհասանելի է, ոնց կարող է Աստված բնակվի իմ մեջ։ Բայց իրականում Աստծո խոսքը այսպես ասում, որ նրանք, ովքեր ընդունեցին Հիսուսին, նրանց իշխանություն տրվեց Աստծո զավակներ լինելու։ Սա մի խոսք Աստվածաշնչյան, սա սա Հովհաննեսի առաջի գլխի 12-րդ խոսքն է։ Մի փոքր առաջ գնանք, տեսեք, Հռոմեացիների թղթում Պողոս առաքյալը ասում է. եթե դու քո շուրթերով Հիսուսին Տեր ընդունես ու քո սրտով հավատաս, որ Աստված նրան մեռելներից հարություն տվեց, դու կփրկվես։ Այսինքն ինչ է կատարվում, ինչպես է մարդ փրկվում, սիրելիներս։ Ինչպես է Քրիստոսի կատարած գործը ես ընդունում եմ, ինչպես եմ ես ընդունում, աղոթքով, պետք է պարզ, հասարակ, կարճ ու սրտանց աղոթք, Տեր Հիսուս ես հավատում եմ քեզ, ես հավատում եմ, որ դու խաչվել ես իմ մեղքերի համար, ես հավատում եմ, որ իմ մեղքերի հարցը լուծված է, իմ մեղքերի գինը վճարված է, ես հավատում եմ, որ քո արյունը թափվել է, որ իմ մեղքերը ներվեն, ու ես ընդունում եմ հավատքով քո կատարած գործը իմ համար։ Ու մարդ փրկվում է։ Երբ որ մարդ փրկվում է, սիրելիներս, ես միանգամից ձեզ sense ոնց որ, չգիտեմ, ինչ աստվածաբանության երկրորդ կուրս եմ սովորացնում։ Երբ որ մարդ փրկվում է, սա դեռ սկիզբն է։ Հաջորդ քայլը Աստծո խոսքը ասում է, որ Սուրբ Հոգին գալիս ու բնակվում է մարդու մեջ։ Այսինքն Աստված գալիս ու բնակվում է մարդու մեջ։ Էմանուել նշանակում է Աստված մեզ հետ, բայց կա մի քայլ ավելին, Աստված մեր մեջ։ Հավատացյալ մարդը, երբ որ լցվում է Սուրբ Հոգով, նա լցվում է աստվածության երրորդ անձով, ու Աստված գալիս ու բնակվում է մարդու մեջ։ Այստեղից է սկսվում մարդու կյանքի փոփոխությունը։ Շատերը ասում են, այս մարդը այս կյանքով էր ապրում, մենք ճանաչում ենք, կամ ասում են, ես այս ինչին ճանաչում եմ։ Մեկ էլ գնաց եկեղեցի փոխվեց։ Ինչն է պատճառը, սիրելիներս։ Աստված եկավ ու բնակվեց մարդու մեջ ու ներսից մարդու էությունը փոխվեց։ Գիտեք, ոչ թե ստեղ այն հարցն է, որ ես ինձ զորեմ, որ չխմեմ, ես ինձ զորեմ, որ չհայհոյեմ։ Չէ, արդեն մարդու էությունը փոխվում է, մարդու սիրտը փոխվում է, մարդը ներսից փոխվում է, ու էլ կարիք չկա զորելու, էլ չի ուզում։ Ես միշտ այս օրինակը բերում եմ, ասում եմ, երբ որ մի քանի հոգով հավաքվում են սուրճ խմելու, ինչ որ մեկը չի ասում, չէ, օրինակ աղջիկներով, միշտ աղջիկներով են, չէ, հավաքվում սուրճ խմելու, ռիպսիկ են տանը, չգիտեմ, ամեն պաձեստում ռիպսիկ կա, որ լավ սուրճ է դնում, երբ որ հավաքվում են ռիպսիկ են տունը սուրճ խմելու ու բանը աստղիկն ու վարսիկը չեն մտածում, աղջի ինձ զսպեն, որ հանգարտ սուրճ խմելուց չհաչամ։ Չէ, ուղղակի չեն հաճում, ինչի, որտեվ խոսում են, որտեվ մարդու էությունը խոսելն է, մարդը խոսում է, սենց էլ հավատացյալ մարդը, ինքը իրան ոչ թե զսպում է, որ ինձ զսպեմ հանգարտ մեղք չգործեմ, չէ, իրա էությունն է փոխվել, իրա էությունը, այն մարդիկ, ովքեր մեղք են գործում, իրանք դեռ չգիտեն, որ իրանց էությունը փոխված է, իրանց պետք է հասկանալ, որ իրանց էությունը փոխված է։ Ես ուղղակի ուզում եմ այս խոսքը կարդալ, որ ասում է Քրիստոս մեր մեջ։ Կողոսացիս 1:27-ն է, ասում է Աստված կամեցավ ցույց տալ նրանց, թե ինչ է այս խորհրդի փառավոր ճոխությունը հեթանոսների մեջ, որն է Քրիստոսը ձեր մեջ, այն փառքի հույսը։ Այստեղ Պողոս առաքյալը ուզում է ցույց տալ, որ ամբողջ աստվածապաշտության խորհուրդը պարփակված է այս մի արտահայտության մեջ, որն է Քրիստոս մեր մեջ։
որովհետև ամեն բան կլիներ անիմաստ, զուտ կրոն, դատարկ կրոն, եթե մեր էությունը փոխված չլիներ։ Եթե մեր էությունը չի փոխվել, նշանակում է մենք վերստին չենք ծնվել։ Իսկ վերստին ծնվում են հավատալով Քրիստոսի կատարած գործին։ Եթե մենք վերստին ծնվում ենք, Աստված գալիս է եւ բնակվում է մեր մեջ։ Սա ամբողջ այդ խորհրդի փառավոր ճոխությունն է Աստվածապաշտության։ Քրիստոս մեր մեջ։ Եվ Պողոս Առաքյալը նաև ուրիշտեղ ասում է, այլևս ոչ թե ես եմ ապրում, այլ Քրիստոս իմ մեջ։ Գիտեք, նոր կինես խոսում էր իմ մոտ մի հարց, որ մտածում եմ շատերիդ մոտ կլինես, ես հավատքի գնում եմ, այս ինչը հավատքի է գնում, այս ինչը եկեղեցի է գնում, չէ՞։ Սիրելիներս, ոչ թե հավատքի են գնում, ոչ թե եկեղեցի են գնում, այլ իրանց կյանքն է փոխվել։ Իրանց էությունն է փոխվել։ Աղջի ամեն ինչ կանեմ, բայց ես հավատքի չեմ գնա, հա, շատերն են մտածում։ Ոչ մեկ էլ հավատքի չի գնում, հավատքի չեն գնում, հավատքով ապրում են, գնում են դպրոց, գնում են Երևան, գնում են ինստիտուտ, գնում են եկեղեցի, բայց հավատքով ապրում են, սրանք շատ կարևոր բաներ է, ոնց որ շատերի աչքերից հետ երևում է, էլի, աղջի մի ամիտ եկանք հավատքի ընկանք, բա, սիրելիներս, եկեղեցին են վայրն է, տղերք ընդ խնդում են, պատի տակ, եկեղեցին են վայրն է, սիրելի քույր եղբայրներ, որտեղ որ Տերն է, որտեղ որ Տերը կյանքեր է փոխում, որտեղ որ Տերը կյանքեր է փրկում, որտեղ որ Տերը մեղքի հարցն է լուծում, որտեղ որ Տերը բժշկվում է, որտեղ որ Տերը հրաշքներ է անում։ Մենք մեր եկեղեցում բազմաթիվ անբուժելի հիվանդություններից բժշկության օրինակներ ենք տեսել։ Եկեղեցին գերբնական վայր է, սիրելիներս, որտեղ որ Աստված գործում է։ Իմիջիայլոց մենք վերջում կնոջս հետ աղոթելու ենք ձեր համար, իհարկե եթե դուք ուզեք, ինչ հարց ուզում ա լինի, ընտանեկան հարց, մեղքի հարց, հիվանդության հարց, դուք կարող եք գալ առաջ, մենք ձեր համար աղոթ կանենք։ Մենք հարց ունենք, թե վերջացա, էլի հարց։ Մինչև մյուս հարցը, եթե կան մարդիկ, ովքեր դահլիճից հարցեր կունենան, ինչպես տեսակ, մեր մոտ ամեն ինչ բաց է ու ազատ է, կարող եք ձեր հարցերը դիմել եւ մեր շատ սիրելի հովիվները կպատասխանեն։ Հարց կա, եփեք նվերները տալու գնա։ Կատակ եմ։ Շատ լավ հարց եք տալիս, որովհետև կարծում եմ, որ շատերը իրենց ներսում ունեն այդ հարցը։ Իհարկե ձեր հարցի մեջ կա մի քանի հարց, փորձեմ պատասխանել կարճ բոլոր հարցերին։ Նախ անդրադառնամ նրան, որ իհարկե գլխավոր հարցը կայանում է սրանում, եթե մարդը եկեղեցի չի հաճախում, բայց հավատում է Քրիստոսին, արդյոք նա փրկված է եւ արդյոք Քրիստոս բնակվում է նրա մեջ։ Իհարկե փրկված է, որովհետև մենք եկեղեցի հաճախելով չենք փրկվում, եկեղեցին հնարավորություն է մեզ, որպեսզի մենք ճանաչենք, հասկանանք ով է Քրիստոսը եւ հավատալով նրան փրկվենք։ Եթե իհարկե դուք ունեցել եք մեկ այլ աղբյուր, ճանաչելու Քրիստոսին, լինի դա Աստվածաշունչը, վերցրել եք ինքնուրույն ուսումնասիրել եք Աստվածաշունչը, կամ ինչ որ մեկը ձեզ պատմել է Քրիստոսի մասին, դուք հավատացել եք, ձեր շուրթերով նրան Տեր եք ընդունել, որովհետև Աստծո խոսքը ասում է սրտով հավատում ենք արդարանալու համար, բայց շուրթերով դավանում ենք փրկվելու համար, այսինքն սրտի հավատքը միայն բավարար չէ փրկվելու համար, հա, ըստ այս խոսքի, իսկ մենք միանշանակ հավատում ենք Աստծո խոսքին։ Իհարկե, մարդը փրկվում է հավատալով Քրիստոսին, անկախ եկեղեցի հաճախելուց, սակայն
Քրիստոսն ասեց. ես կկառուցեմ իմ եկեղեցին եւ դժոխքի դռները չեն հաղթի նրան, այսինքն եկեղեցուն։ Այսինքն մարդը որպես անհատ բնականաբար հավատալով Քրիստոսին փրկվում է, բայց նրան պետք է եկեղեցի, որն է մարդկանց միությունը, որպեսզի իր հավատքը աճի, ճանաչողությունը Աստծու աճի, հասկանա ինքը ով է Քրիստոսի մարմնի մեջ, որովհետև մենք ոչ միայն վերստին ծնվում ենք հավիտենական կյանքի համար, այլ մենք վերստին ծնվում ենք այս աշխարհում ինչ-որ մի բան փոխելու համար։ Իսկ անհատ որպես մարդը կդժվարանա այդ ամեն ինչը հասկանալ, գիտեք ոնց որ ասեք, ես որ տառերը տանը սովորեմ, չեմ կարա գիրք կարդամ, իհարկե կարող եք, բայց եթե գնաք դպրոց, շատ ավելի կրթված եւ շատ բաներ կարող եք անել։ Եկեղեցին այն հաստատությունն է, որտեղ ճշմարտության սյունը, Աստծո խոսքը այսպես է ասում, որտեղ մենք սովորում ենք ճանաչել Աստծուն, քայլել հավատքով, ապրել որպես քրիստոնյա։ Ընդհանրապես սա։ Մեկ էլ աղանդների համար էլ պատասխանեմ։ Մի քիչ Հայաստանում այս հասկացությունները լղոզված են։ Ինչ է նշանակում եկեղեցի, ինչ է նշանակում աղանդ, Եհովայի վկաներ նշեցիք, հիսնականներ նշեցիք, ասեմ, որ սրանք տարբեր են, որովհետև մենք բոլորին, ովքեր առաքելական եկեղեցի չի հաճախում, համարում ենք աղանդավոր։ Բայց դա հոգևոր տգիտություն է պարզապես, որովհետև աղանդը ճշմարտությունից շեղված լինելն է։ Այսինքն հիմնական, քրիստոնեական, դոգմատիկ ճշմարտությունները չընդունող հավաքներն են, ասենց ասեմ, խմբերն են, որոնք չեն ընդունում, օրինակ, Աստծո երրորդությունը, Հայր, Որդի, Սուրբ Հոգի, չեն ընդունում Աստծո խոսքը որպես կատարյալ ճշմարտություն, Աստվածաշունչը, այլ ընդունում են օրինակ Եհովայի վկաները, ոնց է կոչվում, դիտարան են ընդունում, ասում են հա դե Աստվածաշունչ կարդացեք, բայց դիտարանը սաղ կբացատրի, այտենց չի, այսինքն չեն ընդունում Աստծո խոսքը։ Մորմոնները ունեն մորմոնի գիրք, որը ավելի առաջնային են համարում, այսինքն հիմնական, քրիստոնեական, դոգմատիկ ճշմարտություններից շեղված են, սա է աղանդը։ Իսկ եկեղեցիները տարբեր են, հարանվանությունները եկեղեցական տարբեր են, ամբողջ աշխարհում քրիստոնեությունը ունի 3 հիմնական ճյուղ, որն է կաթոլիկ, ուղղափառ եւ բողոքական։ Յուրաքանչյուր ճյուղը իր հերթին ունի տարբեր ճյուղավորումներ, ենթաճյուղեր, հա։ Օրինակ, ուղղափառը ունի կա Գրիգորյանսկայա ցերկև, չէ՞։ Առաքելական եկեղեցին հանդիսանում է ուղղափառ եկեղեցու մի ճյուղը։ Ավետարանական ընտանիքի եկեղեցիները հանդիսանում են քրիստոնեության բողոքական ճյուղի ենթաճյուղերը։ Այսինքն գալով ավետարանական եկեղեցի դուք չեք գնում ինչ-որ աղանդավորական խումբ։ Եկեք սա հստակեցնենք, հա։ Սա պարզապես հոգևոր քրիստոնեական գիտություն է, որը մի քիչ մեր երկրում բացակայում է։ Դուք մեղավոր չեք, որովհետև տարիներ շարունակ այսպես են սովորեցրել, որ եթե առաքելական չես, ուրեմն աղանդավոր ես։ Նշանակում է ամբողջ աշխարհում 95% քրիստոնյաները աղանդավոր են, որովհետև առաքելական եկեղեցին կազմում է ամբողջ աշխարհի քրիստոնեական եկեղեցիների, հələ ասում է 4%-ը։ Ուրեմն մնացած աղանդավոր են, իհարկե ոչ։ Իսկ եթե Հայաստանում են, դա ոչինչ չի փոխում։ Տարիներ առաջ սենց բան կար, որ ով հանրապետական չի սխալ աղանդա, հիմի տենց դառնում է ով առաքելական չի աղանդա։ Մենք հարուր առաքելական եկեղեցի, ես ինքը շատ մտերիմ եմ քահանաների հետ, բայց բողոքական եկեղեցին, ավետարանական եկեղեցին ինքը քրիստոնեական եկեղեցիների ճյուղերից մեկն է։
բողոքական եկեղեցու մեջ օրինակ ավետարանական ընտանիքի եկեղեցու մեջ մտնում ավետարանական եկեղեցին, մկրտական եկեղեցին, որոնք լիարժեք, զորավոր եկեղեցիներ են, ովքեր ցույց են տալիս Աստծո փառքը։ Հիմա ձեր հարցը ճիշտն ասած շատ խորը հարց էր ու դա մենակ ձեր հարցը չէր, դա կարծում եմ 90%-ի հարցն էր։ Այսինքն ստեղ հարցը փրկությունը չի միայն, այսինքն ես փրկվեցի ու վերջ, Աստված չի ուզում միայն մեզ փրկի։ Եթե Աստված ուզենար մեզ փրկեր, հենց փրկենք կմահանար կտաներ երկինք։ Աստված ուզում է, որ մենք գործենք երկրի վրա, իսկ երկրի վրա գործում է եկեղեցին։ Աստված ուզում է, որ մենք կրթվենք, ճանաչենք ճշմարտության գիտությունը։ Աստծո խոսքը ասում է, որ Աստծո կամքն է, որ բոլոր մարդիկ փրկվեն, առաջին փրկության հարցը լուծեցինք։ Այո, հնարավոր է չգնալ ու փրկված լինել։ Բայց երկրորդ մասը ճանաչել ճշմարտության գիտությունը, սա եկեղեցին է։ Կարծես թե Քրիստոսի մասին դպրոց է եկեղեցին։ Այո, ես տունը կարող եմ ինչ որ բան կարդամ, սովորեմ, բայց երբ որ ինձ պետք է որ հասկանամ Աստծո խոսքը, ինձ պետք է որ ինձ պետք է ինչ որ մեկը իմ համար աղոթի։ Ինձ պետք է ես հիվանդություն ունեմ, ինչ որ մեկը իմ համար աղոթի, ես խնդիր ունեմ ընտանեկան, ինձ պետք է որ ինչ որ մեկը ինձ խորհուրդ տա։ Նաև ինձ պետք է որ ես ինչ որ մեկի համար ինչ որ բան անեմ, որտեվ եկեղեցին ոչ թե այն վայրն է, որտեղ որ իմ համար անում են միշտ, այլ եկեղեցին այն վայրն է, որտեղ ես եմ անում։ Տեսեք, մեր պատանիները ամսի 20-ից այս ամեն ինչը պատրաստել են մեր համար։ Ինչ որ մեկը եկել է ստեղ մաքրել է, չէ՞։ Ինչ որ մեկը դասավորել է, ինչ որ մեկը ժամանակից շուտ վառել է, ինչ որ մեկը գումար է դրել, ու ամեն մեկը ինչ որ մեկը աղոթել է գիշեր ու զոր, որ այսօր այսքան մարդ ստեղ նստած Աստծո խոսք լսի։ Այսինքն եկեղեցին այն վայրն է, որտեղ ես էլ կարող եմ ինչ որ բան անեմ իմ կողքինի ու ինչ որ մեկի համար։ Կարծում եմ, չէ՞։ Հա։ Էլի հարցեր ունենք ժողովուրդ։ Մեր բառերով ասած այս դուխով բառը շատ ենք սիրել, դուխով հարցեր տվեք, չունենք։ Լավ, մենք հարցեր ունենք, մեզ հələ այս ինչ եք անում, հա։ Ինչպես ապրել իրական քրիստոնյայի կյանք։ Ինչքան դժվար հարց կա ինձ են տալիս, ինչպես ապրել իրական, այս հարցին կպատասխանի, ինչպես միշտ։ Լույս։ Ինչպես ապրել։ Իմպրովիզացիա։ Ինչպես ապրել որպես իրական քրիստոնյա, էլի որոշ չափով այս հարցին անդրադարձանք, որովհետև իրական քրիստոնյա որպես հնարավոր չէ ապրել առանց ճանաչելու Քրիստոսին, հա։ Առաջնահերթ մենք պետք է փոխհարաբերություններ զարգացնենք Քրիստոս անձի հետ, ով շփվում է մեզ հետ, հաղորդակցվում է մեզ հետ, Սուրբ Հոգու միջոցով։ Իմ տղան է, ոչինչ։ Հավայ, Տիկոնը։ Այսինքն ապրել քրիստոնեական կյանք առանց Քրիստոսի անհնար է։ Դա կլինի կրոնական կյանք, այսինքն չի կարելի սա, կգնանք 5 կտակարան, հարություն կտանք 10 պատվիրաններին, չսպանել, չգողանալ, չշնանալ եւ եւս չեյով սկսվող 7 բան, չէ, մի քանի բան էլ Աստծուն էր վերաբերվում։ Սա չի քրիստոնեական կյանքը։ Զուտ պատվիրաններին հետևելը չի քրիստոնեական կյանքը։ Քրիստոնեական կյանքը Քրիստոսի հետ ապրած յուրաքանչյուր օրն է, որ մենք սկսում ենք Քրիստոսով, առաջնորդվում ենք նրա Սուրբ Հոգով, կարդում ենք նրա խոսքը, նրան ավելի լավ ճանաչելու համար, հասկանալու համար, թե ինչպիսին է նա եւ ինչ է արել նա մեզ համար եւ մեր կյանքում, ըստ այդմ էլ մենք ենք փոխվում։ Այնպես որ ապրել որպես քրիստոնյա նշանակում է ապրել Քրիստոսի հետ ամեն օր։ Սա է քրիստոնեական կյանքը։ Այսօրվա օրը մեծ տոն է բոլորիս համար, բայց ես ուզում եմ նաև որ դու առանց Հիսուսի չգնաս տեղից։ Ես ուզում եմ դու Հիսուսի հետ գնաս, որտեղ քրիստոնեությունը դա Հիսուսի հետ փոխհարաբերությունն է, Հիսուսի հետ ապրած կյանքն է, ոչ թե Հիսուսը այնտեղ ինչ որ ես լսել եմ իր մասին կամ Հիսուսը խաչի վրա հերվում, միտեղ խաչված, չէ, քրիստոնեությունը դա կենդանի փոխհարաբերություն է Աստծո հետ։
Ինչպես դու կարող ես նստել ու Հիսուսի հետ խոսել։ Ինչպես նա քեզ առաջնորդում է, ինչպես նա քեզ ուղղորդում է, ինչպես դու զգում ես նրա սերը քո կյանքում։ Դրա համար մի բան կա, որ մենք իրար հետ պիտի անենք։ Դու ինքդ ես որոշելու, որտեվ սա այս աղոթքը, ապաշխարության աղոթքը, որ մենք իրար հետ կանենք, սա բոլորը արել են մեր եկեղեցում։ Այսինքն սա քայլ է Տիրոջը մոտենալու։ Սա քայլ է, երբ որ դու քո սիրտը նվիրում ես Հիսուսին։ Աստծո խոսքը ասում է, եթե դու քո բերանով, քո շուրթերով պետք է մեզ պետք է բարձր աղոթենք։ Հիշում եք, աշակերտները գալիս են ասում են, Տեր մեզ աղոթել սովորեցրու, ու Հիսուս ասում է, երբ որ աղոթում եք, ասեք Հայր մեր, չի ասում մտածեք Հայր մեր։ Շատերը իրանց մտքի մեջ են աղոթում, չէ, աղոթելուց պետք է որ քո բառերը բարձր լինեն, որ դու լսես, որ դու հոգևոր աշխարհում հռչակես։ Ու Պողոս առաքյալը ասում է, եթե դու քո բերանով Հիսուսին Տեր ընդունես, եթե ասես Հիսուս դու ես իմ Տերը, ու սրտումդ հավատաս, որ Աստված նրան մեռելներից հարություն է տվել։ Այսինքն դու ասես Տեր, ես հավատում եմ, որ դու իմ մեղքերի համար ես խաչվում։ Ես հավատում եմ, որ դու իմ մեղքերի հարցը լուծել ես։ Ես հավատում եմ, որ իմ մեղքերի հարցը հենց հիմա լուծվեցին։ Ես հավատում եմ, որ քո արյունը թափվել է իմ մեղքերի համար։ Դու կփրկվես։ Դու ստեղից կգնաս փրկված։ Սա ամենամեծ նվերը կլինի քեզ սիրելիս։ Եկեք իրար հետ աղոթենք։ Պետք չի կանգնես։ Պետք չի նայեք իրար։ Ուղղակի խոնարհենք մեր գլուխները։ Ես կասեմ իմ հետ կրկնեք, հա սիրելիներս, բայց սրտանց կրկնեք, հավատքով կրկնեք։ Եկեք խոնարհենք մեր գլուխները։ Ասեք իմ հետ, ասեք Տեր Հիսուս։ Ես հավատում եմ, որ քո արյունը թափվել է իմ մեղքերի համար։ Ես հավատում եմ, որ խաչի վրա դու փրկել ես ինձ։ Ես հավատում եմ, որ ես ունեմ հավիտենական կյանք քո շնորհիվ, որովհետև դու մահացար, որ ես ապրեմ։ Խնդրում եմ քեզ Տեր, ներիր ինձ, մաքրիր իմ մեղքերը քո արյունով։ Ես բացում եմ իմ սիրտը ու ընդունում եմ քեզ Հիսուս, իմ սրտի մեջ, իմ կյանքի մեջ, փոխիր իմ կյանքը, դարձիր իմ Տերը։ Ամեն։ Այս պարզ աղոթքը սիրելիներս փոխեց քո կյանքը, եթե դու սրտանց աղոթեցիր։ Հիմա ես կաղոթեմ քո համար, որտեղ մենք իհարկե ապրում ենք քրիստոնեական երկրում, բայց շատ կախարդություններ կան մեր երկրում, շատ թուղթուգիր անողներ կան, բայց նաև կան Աստծո ծառաներ, որոնք մի կարճ աղոթքով քանդում են ամեն կախարդություն ու թուղթուգիր։ Այնպես որ թուղթուգիր քանդելու համար չեն գնում թուղթուգիր բացողի մոտ, գնում են եկեղեցի, սա միշտ իմացեք։ Սատանայի գործը քանդելու համար չեն գնում սատանայի այս մի ծառայի մոտից այն մի ծառայի մոտ, այլ գնում են Աստծո ծառայի մոտ։ Տեր Հիսուս, աղոթում եմ ամեն մեկի համար, ով հիմա եկեղեցում է Տեր, իմ քույր եղբայրների համար, ովքեր ընդունեցին քեզ Տեր, ու խնդրում եմ, որպեսզի կպնես ամեն մեկին Տերի մարգա, որպեսզի քո խաղաղությամբ լցնես ամեն մեկի կյանքը Տեր Հիսուս։ Աղոթում ու քանդում եմ ամեն կախարդություն, ամեն թուղթուգիր, ամեն մեկի կյանքից, ամեն սև գիծ, ամեն սատանայի գործ, թող լինի քանդված Հիսուս Քրիստոսի անունով։ Ինձ տված Տիրոջ իշխանությամբ հիմա աղոթում եմ, որպեսզի ամեն անբուժելի հիվանդություն Հիսուսի անունով բաց թողի իմ քույր եղբայրներին։ Ես հռչակում եմ կատարյալ բժշկություն։ Ես հռչակում եմ Աստծո խաղաղություն ամեն մեկի կյանքի վրա, ամեն մեկի ընտանիքի վրա։ Տեր Հիսուս, միաբանիր ամեն խարխլված ու քանդված փոխհարաբերությունը մարգա, զորացրու Տերի մարգա, բժշկիր Տերի մարգա, ու թող քո զորությունը լինի ամեն մեկի վրա։ Աղոթում եմ Հիսուս Քրիստոսի անունով, ու ողջ ժողովուրդը ասեց ամեն, ամեն։ Թող Տերը առատապես օրհնի ամեն մեկից սիրելիներս,
մենք կունենանք հանգանակություն, ընծա մենք ամեն անգամ եկեղեցում սովոր ենք ունենում ենք հանգանակություն, ում սրտից ինչ գալիս է, մենք առանցին խոսք չենք ունենա սրա մասին, բայց ես մի բան եմ ուզում ասեմ, վերջում կհավաքենք հանգանակություն, ես մի բան եմ ուզում ասեմ, մեր եկեղեցու դռները, սիրելիներս, բոլորիդ համար բաց է, մենք բոլորիդ համար բաց ենք, վերջում, եթե կա ինչ-որ կարիք, ընտանեկան կարիք, մեղքի հետ կապված, հիվանդության հետ կապված, չմտածեք, որ անբուժելի հիվանդություն է, Հիսուսը չի կարող բուժել, այդպիսի բան չկա։ Մենք տասնյակ օրինակներ ունենք։ Տերը բժշկում է, մեր Աստված ամենակարող է։ Սա է եկեղեցին, որտեղ Տերը բժշկում է, Տերը հրաշքներ է անում։ Կարող եք վերջում մոտենալ մեզ, որպեսզի մենք աղոթենք ձեր համար, երբ որ ամեն ինչ վերջանա, ես կխնդրեմ կինս կհայտարարի, որպեսզի երեխաները անպայման գնան մեր պատանեկան սրահը, որտեղ որ մենք ունենք նվերներ, ընծաներ, գեղեցիկ տուփեր, տուփի վրա գրված է Սուրբ Ծնունդը սկսվում է Քրիստոսով։ Մենք գիտենք Սուրբ Ծնունդը սկսվում է չամիչով, փլավով, ավարտվում է ձկով, չէ, սիրելիներս, Քրիստոսով։ Սա Քրիստոսի մասին է։ Սուրբ Ծնունդը իմ մասին չի, ձկան մասին չի, քո մասին էլ չի։ Սա Քրիստոսի մասին է, որ նա ծնվեց։ Ու ես գիտեք, սենց նայում եմ շատերիդ, նա այսօր ծնվեց շատերիդ սրտում նույնպես։ Դա է Սուրբ Ծնունդը։ Ամեն, որ Քրիստոս ծնվի նաև քո սրտում։